Օշականի տառերի նմանությամբ ու գրեթե կրկնությամբ քանդակագործ Մարինեն Գյումրիի երրորդ արհեստագործական ուսումնարանի բակը զարդարող քանդակի վերջին շտկումներն է անում։ Յուրաքանչյուր տառ իր մեջ, տառի մեջ կա խաչ, դա մեր քրիստոնեությունն է, այբուբենը մեր զենքն է, որով մենք պարծենում ենք, պաշտպանում ենք թուրքերից, թշնամուց։ Ուսումնարանի ներսում նոր գույքն են տեղավորում։ Մի քանի օր հետո կբերվեն նաև արհեստանոցների համար անհրաժեշտ պարագաները։ Այստեղ գործում են վարսավիրության, ձեռագործության, խոհարարության, փայտի ու քարի փորագրության, ոսկերչության և այլ բաժիններ։ Հիմա այս մեր շենքային պայմանները էլ ավելի խթան կհանդիսանան, որպեսզի մեր երեխաները ավելի լավ պայմաններում աշխատեն, ավելի ոգևորված աշխատեն։ Պատմաճարտարապետական նշանակություն ունեցող 1800-ականների կառույցը երբևէ չէր նորոգվել։ 2015-ի ապրիլից մեծ ծավալի շինարարական աշխատանքներ էին մեկնարկել։ Կատակում են՝ նախկին ուսումնարանից անգամ մեխերը չեն մնացել։ Սալիկապատված է հատակը, առաստաղը վերանորոգված է, լուսամուտները վերանորոգված է, դռները նորովի է արված։ Առանց ճարտարապետական տեսքը փոխելու կառուցվել է երկու թեքահարթակ և հատուկ վերելակ հաշմանդամություն ունեցողների համար։ Աշխատանքներն ավարտված են, պետական բյուջեից 300 միլիոն դրամ է ծախսվել։ Վարդուհի նորակառույց արվեստի դպրոցն արդեն 220 աշակերտ ունի։ Դասերն անվճար են, երեխաները սովորում են ֆլեյտա և դաշնամուր նվագել, նկարել և պարել։ Դասասենյակներն ապահովված են նոր գույքով ու երաժշտական գործիքներով։ Եռահարկ շենքն ունի 5 համերգային դահլիճ։ Արվեստի դպրոցը Վարդուհի անվաները կարևոր էր բժիշկ Օյունջյանի համար։ Վարդուհին հիմա մեծ քույրս էր, թրքական գյուղերը, այսինքն մեր վրա արձակեցան։ Ամեն մարդ փախավ, փախավ, փախավ տուներէն դուրս ելավ եւ ինձ օրորոցի մեջը մոռցան։ Եւ քույրս եկավ, օրորոցի մեջն առավ, այդ փամփուշտերուն մեջն ազատեց։ Աշոցքի միջնակարգ դպրոցի ֆիզիկայի լաբորատորիայում գործնական աշխատանք է։ Դավիթի հայացքն ամպերմետրի սլաքին է, հոսանքի ուժն է չափում։ Հաջորդաբար կհավաքենք շղթան եւ կհամոզվենք, որ բոլոր տեղամասերում հոսանքի չափը նույնն է։ Լաբորատորիայի հագեցվածությունը օգնում է աշակերտների գործնական կարողությունների կատարելագործմանը, նրանք ինքնուրույն կատարելով փորձերը կարողանում են ավելի մատչելի դարձնել նյութի յուրացվածությունը։ Դպրոցում բոլոր պայմանները կան դասերը հետաքրքիր դարձնելու համար։ Դասասենյակները լուսավոր են ու կահավորված։ 4 մասնաշենքով դպրոցը նախատեսված է 360 աշակերտի համար։ Ունենք լոկալ ջեռուցման համակարգ։ Այսօր ցրտաշունչ ձմեռ ունենալով Աշոցքում ոչ մի խնդիր չունենք, որ մենք հանկարծ այստեղ չկարողանանք կազմակերպել դասապրոցեսը տեղը տեղին։ Սրբոց Նահատակաց եկեղեցում արդեն աղոթք է հնչում ու խնկաբույրը տարածվում։ Գյումրիի հայ կաթոլիկ համայնքը մոտ 90 տարի գործող եկեղեցի չէր ունեցել։ Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի և Արևելյան Եվրոպայի հայ կաթոլիկների առաջնորդանիստ եկեղեցու կառուցումը սկսվել էր 2010 թվականին, ավարտվեց 2015-ին։ Գեղեցիկ Աստծո տունը կա, որ մեզ բոլորիս համար սիմվոլ է հավատքի։ Մարդիկ շատ կանուխ առավոտյան մտնում են եկեղեցի, որպեսզի իրենց աղոթքը անեն եւ օրը սրբացնեն։ Նորակառույց եկեղեցին Սրբոց Նահատակաց անվանումը կրում է Հայոց ցեղասպանության նահատակների հիշատակին։ Նազելի Էլբակյան, Արթուր Մարգարյան, Ժամը լրատվական։